Բարև ձեզ, սիրելի կամավորներ, ինչպե՞ս եք, հուսով եմ լավ եք, հուսով եմ լավ եք, ինչ եք ուզում սովորել այսօր, չգիտեք, լավ, եկեք տեսնենք ինչ պլաններ ունի այսօր Սեմը, խնդրում եմ, նայեք և լսեք ուշադիր. Սեմ ջան, այսօր ես գնում? Երևան եմ գնում։ Երևան? Հա, այսօր Երևանում ժողով ունենք, բոլոր կամավորները գալու են։ Չես ասի, ինչպես կարող եմ գնալ Երևան։ Տաքսիով գնա Գյումրիի ավտոկայան, հետո Երևանի ավտոբուսը նստի, գնա մինչև կայարան։ Իսկ Երևանում որտեղ է ձեր ժողովը? Ամերիկյան համալսարանում։ Հա, Բաղրամյան փողոցում է, կայարանից մետրոյով կարող ես հասնել այնտեղ։ Շատ լավ, շնորհակալություն։ Երբ ես եք գալու? Վաղը երեկոյան։ Դες գուշ կլինես, տեղ հասնես կզանգես։ Եղավ, անպայման կզանգեմ։ Դե բարի ճանապարհ։ Այո, ուրեմն այսօր Սեմը ճամփորդում է։ Գիտեք, ինչ է նշանակում ճամփորդել։ Այո, ճամփորդել նշանակում է to travel։ Ուրեմն այսօր մենք ճամփորդելու ենք Սեմի հետ և սովորելու ենք հայերեն։ Եկեք սկսենք։ Ուրեմն այսօր Սեմը գնալու է Երևան։ Սկզբում նա ճամփորդելու է տաքսիով։ Տաքսի, տաքսիով։ Հետո նա ճամփորդելու է ավտոբուսով։ Ավտոբուս, ավտոբուսով։ Հետո նա ճամփորդելու է մետրոյով։ Մետրո, մետրոյով։ Հայաստանում դուք կարող եք ճամփորդել նաև տրոլեյբուսով, տրոլեյբուս, տրոլեյբուսով և գնացքով, գնացք, գնացքով։ Իհարկե, դուք կարող եք ճամփորդել նաև երթուղային տաքսիով, երթուղային տաքսի, երթուղային տաքսիով։ You may already know that in colloquial Armenian, the Russian word marshutny is used instead of երթուղային taxi. So maybe you can say marshutniov. Marshutni, marshutniov. Իսկ հիշում եք, ինչպես էր Սեմի մայրը խորհուրդ տալիս, ինչպես կարելի է գնալ Երևան։ Եկեք նորից լսենք։ Please pay attention what forms of verbs she used to give directions. Տաքսիով գնա Գյումրիի ավտոկայան, հետո Երևանի ավտոբուսը նստի, գնա մինչև կայարան։ So, what form of verbs are gna and nastir? I'm sure you know. These are the forms of imperative mood. We use imperative forms of the verbs to give commands, instructions, and also directions. Let's please review how do we form the imperative mood. Fortunately, imperative mood have only two forms. Fortunately, imperative mood has only two forms. Second person singular and second person plural form. Singular imperative of L-ending regular verbs is formed by changing the L-ending of the infinitive verb to ir. Օրինակ, նստել, նստիր. Plural imperative is formed by changing the L-ending of the infinitive verb to ek. Օրինակ, նստել, նստեք. Singular imperative of all ending regular verbs is formed by just dropping the lastless sound of the infinitive verb. Օրինակ, կարդալ, կարդա.
to form the plural imperative of all-ending regular verbs, we change the all-ending of the infinitive verb to atsek. Օրինակ, կարդալ, կարդացեք. The negative imperative expresses prohibition and formed by adding the negative particle me in front of the affirmative forms. Օրինակ, մի նստիր, մի նստեք, կամ մի գնա, մի գնացեք. Լավ, բայց հիմա եկեք շարունակենք ճամփորդել Սեմի հետ և տեսնենք ուր է հասել նա. Խնդրեմ, նայում ենք ուշադիր. Please pay attention to the forms of the imperative verbs in these dialogues. Այս մարշրուտին ամերիկյան համալսարան հասնում, Հա, հասնում ա, նստեք։ Կներեք, քանի կանգար կա մինչև ամերիկյան համալսարան։ Հələ շատ կա, հանգիստ նստեք, ես ձեզ կասեմ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Սեմ, բարև։ Վայ Արմեն ջան, բարև, ո՞նց ես։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Ես էլ եմ լավ։ Էս ուր ես գնում։ Ամերիկյան համալսարան։ Հա, հաջորդ կանգառում է։ Ես այս կանգառում իջնում եմ, չստանաս։ Վայ, չէ, պետք չի, մերսի։ Այս երկու հատ ստացեք, մյուսը հաջորդ կանգառում կիջնի։ Շնորհակալություն։ Ներեցեք, մի հարց կարելի է։ Այո, Ինչպես կարող եմ գնալ ամերիկյան համալսարան։ մի 300 մետր Բաղրամյանով իջեք, հասեք առաջին խաչմերուկ, անցեք փողոցը, աստիճաններ կան, աստիճաններով բարձրացեք, հենց դիմացն է։ Շնորհակալություն։ So, to give directions, this time the following verbs were used in imperative mood. Թեքվել, կանգնել, իջնել, հասնել և բարձրանալ. Maybe you noticed that plural, formal forms of these verbs were used to give directions, because Sam was talking to strangers. So, Sam said, Թեքվեք ձախ. Այստեղ կանգնեք. Then a passerby told Sam, Բաղրամյանով ուղիղ իջեք. Հասեք առաջին խաչմերուկ. Անցեք փողոցը. Աստիճաններով բարձրացեք. So the plural formal form of imperative of the verb իջնել is իջեք. The verb հասնել becomes հասեք. The verb անցնել becomes անցեք. Did you notice that the inner n sound in these verbs dropped in imperative form? This n sound is an infix, which usually drops in both singular and plural forms of the imperative. There are a bunch of verbs with inner n sound, with this n infix in Armenian. Did you notice that the inner n sound of these verbs drops in imperative forms? This inner n sound before the l ending of the infinitive forms of these verbs is an infix, which drops in both singular and plural imperative forms. Ուրեմն, իջնել, իջիր, իջեք. Հասնել, հասիր, հասեք. Անցնել, անցիր, անցեք. There are a bunch of verbs with this n infix in Armenian. Now let's speak about the verb բարձրացեք.
The infinitive form of this verb is բարձրանալ. And again, this is a verb with an infix. This time, it's the infix an. There are many verbs with an infix in Armenian. You may know some of them. Օրինակ, հասկանալ, հանգստանալ, արթնանալ. So, this an infix in imperative forms changes into ats before ir and ek endings of the imperative. Ուրեմն, բարձրանալ, բարձրացիր, բարձրացեք. Հանգստանալ, հանգստացիր, հանգստացեք. Հասկանալ, հասկացիր, հասկացեք. Մեր դասը այսօր ավարտվեց։ Հաջողություն, լավ մնացեք։